հա, ամփոփում եք այդ օրվա ձեր արդյունքը, որը տվել եք կենաց տունը։ Մենք մշտապես ենք ամփոփում ու անթադ դրա մեջ ենք։ Լավ, ո՞րն է կյանքը։ Մեր ընտանիքի հզորացած վեճերի իմ կենաց տունն է, որը շատ բարենպաստ ելքեր է բերում մեր ընտանիքի խաղաղության համար։ Վանոն մտածում է, որ հեսա պիտի հարցնեք, վիճում եք թե չէ։ Ես գիտեմ, որ վիճում եք, անհնար։ Եթե մենք որ վիճում ենք, գաղափարական վեճեր են հիմնականում։ Ես շատ վատ է, եթե կենցաղային լիներ, գոնե լուծելի կլիներ, գաղափարական եմ, դրա համար էլ մեր կենցաղը այդքան էլ լուծված։ Ուղղակի դիտիկս արդեն հասկացել է, որ կենցաղային վեճերը մեկ էլ լուծում չունեն, դրա համար ասել է գաղափարականի։ Գիտեք, դուք հումորի եք տալիս, բայց դա վատ դժվար ցավալի երևույթ է։ Լալա, օրինակ դուք որպես կին, որը որպես բոլոր կանայք սիրում են հարմարավետություն, սիրում են կենցաղային առանց վեճերի հանգիստ կյանք, ո՞նց եք կարողանում գնալ կոմպրոմիսների։ Մի կերպ։ Բա հետո, վերջը։ Հետո վերջը չի երևում, միշտ այնպես է լինելու։ Օտարազգի լավ ընկերներ ունեք, հա՞։ Շատ։ Միանգամից վարակվել են այդ գաղափարը։ Մենք իմիջիալոց հրաշալի օտարերկրացի ընկերներ։ Իմիջիալոց ես մեմ ասեմ, մեր կենաց տունը երևի ավելի շատ գիտեն օտար ազգիները եւ իրանք շատ սովորել են ասել կենաց տուն եւ իրանք կենաց տուն։ Կենաց, այո։ Այո։ Եվ իրանք երբեմն մեզ օգնում են, երբ որ մեր ֆինանսները վերջանում է, մեկ-մեկ կտենց ճգնաժամային պահարանջանում, որ մտածում ենք ստիված պետք է փակենք, որովհետև պայմանագիր է, պետք է վճարես ուզած չուզած այն վարձերը։ Հենց հետո, բայց դե մեկ-մեկ բյուջեն չի բավարարում, էլի։ Այդ մեկ-մեկ մեր ընկերները մեզ օգնում են։ 1000 եվրո։ Ես ամեն ինչ հիշում եմ, էլի, ասում 1000 եվրո։ Մի հարց, այ ասացինք օտարազգի օտարերկրացիներ նաև Սփյուռքը մեզ դիտում են 130-ից ավելի երկրներում եւ մեր Սփյուռքում ապրող հայերը շատ լավ առումով միշտ վարակված են Հայաստանով։ Ճիշտ է, միշտ չէ, որ միայն լավն են տեսնում, հաճախ ավելի շատ վատն են տեսնում, ընդ որում չեղած վատն են տեսնում, բայց որքանով են նրանք վարակվում ու գնահատում այդ գաղափարը։ Կամ օգնում, կամ գտնում։ Երբ որ լսում են, շատ ոգևորվում են։ Բայց մենք դեռ ճիշտ ասած թողվանուն ասի դրա մասին երևի։ Ուղղակի մի ժամանակ մենք մեր ցուցահանդեսները կազմակերպում էինք հայկական համայնքներում, փոքր ցուցահանդեսներ էին դրանք, այսինքն համայնքներ ունենին հավաքվելու տեղ, այդտեղ մենք ցուցահանդեսներ ներկայացնում էինք մեր ծրագրերը, բոլորը ուզում էին օգնեին, պարզապես ճիշտ ասած իմ կարծիքով Սփյուռքի մասին մենք այլ պատկերացումներ ունենք, որովհետև այն ոգևորությունը մի ժամանակ, երբ որ կար մեր անկախ երկրի կայացման համար, բոլորը միասնական էինք եւ ինչ որ բան այն չեղավ եւ դա այսօր չկա, դա փաստ է, բայց հետագայում մենք կենաստան ցուցահանդեսները ավելի պրոֆեսիոնալ որակի վերեցինք եւ անցանք օտարներին ավելի ծանոթացնելու, որովհետեւ մենք մտածում ենք ընդհանրապես եվրոպական մշակույթի հիմքում ազատականության գաղափարն է, ազատ անկախ գաղափարը, եւ այդ գաղափարը մենք գտնում ենք, որ դա հայ մշակույթի արդյունք է եւ հայ մշակույթն է այդ գաղափարը բերել աշխարհ։ Գիտեք, ես դրիվ համամիտ եմ ձեզ հետ, եւ երբ հաճախ մեղադրում են, թե գնում ենք արևմտյան տարօրինակ ավանդույթների հետեւից, իրականում արևմտքում կան հրաշալի արժեքներ, որոնք մենք սկի չենք էլ մոտեցել այսօր։ Այսօր վաղանդացին է խոսքը, իսկ անցյալում այո թելադրել ենք, իսկ որտեղ այդ սահմանը, թե ում ավանդույթը ումն է, իրականում գլոբալ առումով մարդկայինը առաջնայինն է, չէ՞։ Այո, եթե ընդհանրապես դիտում ենք մարդկային առումով առաջնայինն է, բայց ես ուղղակի կուզենայի ընդամենը մի բան ասել, օրինակ կոնկրետ ավելի շատ մենք այս վերջի տարիները Գերմանիայում ենք անում ցուցահանդեսներ, տարեկան մոտավորապես 2 կամ 3 ցուցահանդեսներ ենք անում։ Օրինակ Գերմանիայի պետությունը ինքը պետականորեն ընտանիքների մասին մտածում է, եւ դրա այդ պատճառով շաբաթ եւ կիրակի օրերը Գերմանիայում ընդհանրապես աշխատանքը արգելված է, բացի բնականաբար այն կարևոր տեղերից։ Ես լավ դա գիտեմ, որ մի 4 հաց ուզենաս գտնել, ուրբաթօրվանից մինչեւ կիրակի չես գտնի մի հաց, որը չէ 4 հացը ծախ։ Սովից կմահանաս։ Այո, դրա համար պետք է պլանավորել, բայց ամենահետաքրքիրն է, որ իրանց մոտ ընտանեկան միջավայրը պաշտպանելը շատ կարևոր է, եւ մենք ցավոք սրտի դա
չեն նկատում Եվրոպասինով մենք երևի նկատում ենք մի քիչ այլ բաներ։ Մենք նկատում ենք այլ ասերումը, որը որ Եվրոպայինը չէ, այլ ամբողջ աշխարհի տենդենսն է, անկախ Եվրոպայից։ Եվ նաև Հայաստանն էլ այի չեղը որ։ Բայց իրականում ընտանիքի խորքային ընտանիքին կալումը շատ կարևոր է, եւ ես ամենտեղ դա նկատում եմ։ Եվ հետաքրքիր եմ ձեռքերում հիմա մի գիրք է, որ ասես լինի ապացույց ձեր այդ ընտանեկան տարական ընտանեկան հարաբերության, հա, կայացման համար, այս գիրքը փոքրիկ երեխաները կարող են ձեռք բերել եւ հանգիստ զբաղվել։ Լալա, ժամանակը քիչ է իհարկե, բայց կխնդրեի անդրադառնանք։ Ինչն էր պատճառը, որ որոշեցիք ստեղծել այս ձեռնարկը։ Երկար տարիներ երեխաների հետ աշխատելով այդ խմբերի, այսպես դասամատման արդյունքում առաջացան առարկաներ, որ ես ցանկացա, որ դրանք ավելի հրապարակային դառնան եւ շատերին հասանելի դառնան, մանավանդ երբ որ դրանք կապված են հայ ազգային տարբեր տոների հետ, կարող են կենցաղ մտնել եւ զարդարել մեր անշուք, այսպես առօրյան, նաեւ ինչ որ ազգային շունչ հաղորդելով դրանք։ Պուշկին 38 հասարակ գտնվող կենացունը հեռախոս համար ունի։ Այո, ասեք։ 53 84 09, 53 84 09, 3w.k.tun.org։ Հիմա ժամանակը սպառվել է գրեթե, բայց չեմ կարող չասել։ Վանատուր եւ Վարդան, ընկերուհի ունեք։ Չէ, ընկերուհիներ։ Ներ, դե այո։ Ընկերուհիներ շատ մեծ։ Չէ, ծիդրը ու ընկերուհի բարի ձեր իմաստով չէ։ Ընկերուհի, ընկերուհի, որ հետը գնում է սրճան։ Ինչի՞ դժվար է գտնել հիմա։ Գտնել։ Ինչու է դժվար։ Դե պետք է համապատասխանես ես։ Բացի արտակին տվյալները։ Չէ, արտակինը շատ կան։ Այ ես հենց այդ այ դրա մասին էի խոսում, հա, նախապես ձեր սերնդակիցների հետ չկա այդ։ Չէ, շատ քիչ, ամեն փոքր ժամանակ կար, բայց հիմա արդեն չէ, որտեվ հաստատվել ենք մենք մեր մեջ ու պրոբլեմա արդեն լուծվել է ոնց որ։ Լուծվել է։ Իսկ այն, որ այն չկա, այդ չի խանգարում։ Ինչ առումով։ Վանատուր ասում էր աղջիկների մոտ այն չկա, որ ընկերուհի ունենակ։ Չէ, լավ, բերեք այս մենսեր չդաշանացնեք։ Ես միջալի դեռ չեմ հանդիպել։ Դեռ չեն հանդիպել։ Այդ աղջիկները հիմա իրենց տանը քնած են, դրա համար չեն հանդիպել։ Վարդան, եթե այսպես, հա, ընդհանրացնենք, ընտանեկան մոդելը, որը դուք ունեք, շատ տարբերվում է տարբեր ընտանիքներից։ Պարզ է, որ յուրաքանչյուրը յուր օրինակ է, ունիկալ իր տեսակի մեջ։ Բայց պատկերացնենք ձեր ընտանեկան մոդելը իր տեսակով հետագայում։ Պտի նման է մեր ընտանիքին հաստատ։ Հա։ Իսկ ձեր մայրիկի պես կին կարողանաք գտնել, որ այդքան ուժեղ լինի, որ դիմանա այդքան կոմպրոմիսների գնա։ Սովիտակել լինի, կճարեմ։ Հայաց։ Բանենի առումով, չէ՞։ Շնորհակալություն անչափ, Լալա, ուղղակի որպես կենցաղից դուրս գտնվող լրիվ այլ իրական աշխարհ ստեղծած մարդ, հա, ինչ կմաղթեք եւ ո՞ն է ընտանիքի երջանկության գրավականը։ Ու կենաց տան թե սովորական։ Ես կարծում եմ, որ ընտանիքի երջանկության գրավականը իրար ընդունելը եւ հասկանալն է, եւ նաեւ անկեղծ լինելը, որպիսի սրտերը իրար մոտենան։ Շնորհակալ եմ անչափ, սիրելի հեռուստադիտողներ, ասում են, չի կարելի երջանկությունը ձեռք բերել ինքնահայեցողությամբ։ Երջանկությունը զգում են միայն այն դեպքում, երբ այն անդրադառնում է ուրիշներից։ Ահա այսպիսի երջանկության անդրադարձ ենք այսօր ձեզ համար պատրաստել։ Մնացեք բարով, իսկ մենք կրկին կհանդիպենք, գուցե կենաց տանը Պուշկին 38 հասցեն։Էկոկատը Պանրի սիրահարների համար ներկայացնում է յուրահատուկ տեսականի Էկոկատ, ձեր երկարակեցության բանալին։ Ցուցադրման հովանավոր։ Հաղորդման հովանավորն է Ինտերսերվիս 1 կահույքի սրահների ցանցը։ Հաղորդման հովանավորն է Աֆշարի պահածոների գործարանը Աֆշար Պրոդ ապրանքանիշով։ Ցուցադրման հովանավորն է Արմենո խանութների ցանցը։ Բիֆիդո կատնամթերք։ Մարիաննա, բարձրորակ կատնամթերք։ Ցուցադրման հովանավոր։ Հաղորդման հովանավորն է Լիդիա Վարագույժների խանութ սրահը։ Ցուցադրման հովանավորն է երկու երիակ ընկերությունը՝ իր Իսկա եւ Հելիս ապրանքանիշերով։ Էկոկատը Պանրի սիրահարների համար ներկայացնում է յուրահատուկ տեսականի Գաուդա։ Գաուդա համեմունքներով, լորի, ճանախ եւ ճանախ թարխունով, որակյալ պանիրներ արտադրված ալպիական գոտու էկոլոգիապես մաքուր բարձրակարգ կաթից։ Հարցրեք լավագույն խանութներում Էկոկատ, ձեր երկարակեցության բանալին։
accendere l'emozione, liberare il sogno. È il potere dell'arte. Afşar Prod, նոր անուն հայկական շուկայում, թթվեղեն, խավիարներ, տոմատներ և բանջարեղենային այլ պահածոներ, որոնք անփոխարինել են ձմեռը ճաշի սեղանին, վիտամիններով հարուստ օգտակար մուրաբաներ և ջեմեր, թեյի և նախաճաշի համար։ Եվրոպական սարքավորումներով զինված Afşar-ի պահածոների գործարանում հումքն անցնում է բարձրակարգ մշակում, ինչն ապահովում է պահածոների անվտանգության, որակի և համի բարձր երաշխիքները։ Հենց այս առավելությունների շնորհիվ է Afşar-ի պահածոների գործարանը Arm Prod Expo ցուցահանդեսում արժանացել որակի բարձրագույն ոսկե մեդալի։ Afşar Prod, միշտ համեղ և անփոխարինելի։ Armeno խանութների ցանցը ներկայացնում է բարձրակարգ կոշիկների մշտապես թարմացվող իր տեսականին։ Armeno, աշխարհահռչակ ֆիրմաների 2010 թվականի գարուն ամառնոր հավաքածուն արդեն Հայաստանում։ Ձեռք բերեք միայն ժամանակակից և որակյալ մոդելներ։ Օգտվեք ցանկացած տարիքի և սեռի գնորդների համար նախատեսված կոշիկների ընտրության մեծ հնարավորությունից։ Armeno, ընտրիր քո զույգը։ Ինչ է իրենից ներկայացնում Մարիաննայի բիֆիդո կաթնամթերքը։ Կերակրի և օդի միջոցով մեր օրգանիզմը ընդհանցում տարբեր տեսակի վնասակար բակտերիաներ և հաստատվելով աղիներում բացասաբար ազդում օրգանիզմի վրա։ Բիֆիդո կաթնամթերքի պարբերաբար օգտագործումը օրգանիզմից հեռացնում է վնասակար բակտերիաները, վերականգնելով աղիների ճիշտ աշխատանքը և ուժեղացնում իմունային համակարգը։ Իսկ այժմ Մարիաննայի բիֆիդո կաթնամթերքը կաթնաշորի և թթվասերի ճիշտ համադրությամբ լավագույն առողջարար նախաճաշը ձեզ համար։ Մարիաննա, բարձրորակ կաթնամթերք։ Եվրոպական որակն ու ոճը ընդգծում են բնակարանի ինքնատիպությունը։ Լիդիա Խանուտսրա, բազմագույն ու բազմատեսակ վարակույրներ, բարձրակարգ անկողնային պարագաներ, դեկորատիվ կտորներ ու շղարշներ։ Ցանկանում եք իրականացնել ձեր ամենահամարձակ և օրիգինալ մտահղացումները, այցելեք Լիդիա Խանուտսրա և մեր փորձառու դիզայներների օգնությամբ կատարեք միայն ճիշտ ընտրություն։ Լիդիա, ձեր կյանքի վերափոխումը սկսեք վարակույրներից։ Ուշադրություն, շատ համեղ պահածոներ հայկական շուկայում։ Իսկա, սև ձիթապտուղներ առանց կորիզի ու կորիզով, պահածոյացված ամբողջական շամպինյոններ, արքայ խնձոր, եգիպտացորենի քաղցր հատիկներ, ինչպես նաև մարինացված վարունգ, սունկ ասորտի ու նմե, իսկա, որակյալ պահածոներ ու բազում համեր Գերմանիայից, իսկա, համեղը չկա։ Ցուցադրման հովանավորն է ընտանեկան լոտոն։ Առաջին անգամ տոնական մեծ խարկություն նվիրված կանանց մայրության և գեղեցկության տոներին։ Ցուցադրման հովանավորն է Ֆեցի ապրանքանիշը։ Ցուցադրման հովանավորն է Մարտին Սթար ընկերությունը իր արևածաղիկներով և չիպսերով։ Ցուցադրման հովանավորն է երկու երիակ ընկերությունը իր Իսկա և Հելիս ապրանքանիշերով։ Նվերներ Ֆեցից։ Ուղակի հավաքիր Ֆեցիի փակիչները և ստացիր քո նախընտրած նվերը։ Բացարձակապես ոչ մի խաղարկություն կամ շահում, այլ ուղակի նվերներ։ Պարգևեք հաջելի պահեր և նվերներ ձեր սիրելիներին։ Ֆեցի։ Նորույթ Մարտին Սթարից, խրտխրտան չիպսեր ցանկացած ճաշակի, բնական, բանրի, կարմիր պղպեղի, սոխի, ինչպես նաև բեկոնի անկրկնելի համերով, Մարտին, բնական հումք անկրկնելի զգացողություն։ Ուշադրություն, շատ համեղ պահածոներ հայկական շուկայում, իսկա, սև ձիթապտուղներ առանց կորիզի ու կորիզով, պահածոյացված ամբողջական շամպինյոններ, արքայ խնձոր, եգիպտացորենի քաղցր հատիկներ, ինչպես նաև մարինացված վարունգ, սունկ…